Երբ խոսում ենք պետ պատվերի մասին, ես ուղղակի մի հարց եմ ուզում հնչեցնել, որը կարծում եմ, ինչ որ փուլում մենք բոլորս պետք է անդրադառնանք դրան, իսկ ինչ է տալիս պետ պատվերը այսօր պատվիրատուին, այսինքն կառավարությանը։ Մենք գումար ենք վճարում, այսինքն ներդրում ենք կատարում մասնագետի վրա, եւ հետո ընդհանրապես մենք հետո չենք մտածում, չենք հոգում այն մասին, որ այդ մասնագետը իր վրա կատարած ներդրումը վերադարձնի պետության, այսինքն աշխատի օրինակ պետական համակարգում։ Այսինքն ես եւ շատ հաճախ տեղի ունենում այն իրավիճակը, երբ պետ պատվերով սովորող ուսանողը արտագաղթում է, շատ հաճախ։ Հիմա անդրադառնալով նաեւ այս արտագաղթի թեմային եւ մնացյալ հարցերին կանդրադառնամ արձագանքի տեսքով, մենք ուսումնասիրել ենք վիճակագրությունը եւ արտագաղթողների վիճակագրությունը, եւ վիճակագրությունը ցույց է տալիս, որ հատկապես մագիստրատուրայի տարիքում մեծ է հակվածությունը արտագաղթողների։ Ինչով է սա պայմանավորված? Այսօր եվրոպական շատ երկրներում հնարավորություն է տրվում ստանալ լավ կրթություն անվճար կրթաթոշակների միջոցով, եւ շատ հաճախ դեպքերի մեծամասնությունում այդ ուսանողները հետագայում մնում են այդ երկրներում եւ չեն վերադառնում Հայաստան։ Եւ այն պարագայում, եթե նրանք ունենային այս հնարավորությունը, թե աշխատանք ունենալ եւ թե կարողանալ ստանալ կրթություն, մենք ունենք այն վստահությունը, որ այս դեպքերը զգալիորեն կրճատվելու են։